Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր զինվորի տանը Ռոբերտ Աբաջան սրահում ռեկտորատի ընդլայնված նիստակ, իթորդի անդամների հետ համատեղ, մենք չենք կարող հավաքել ավելի մեծ դալիչ պարզ պատճառով, մենք շատ լավ հասկանում ենք զանգվածային միջոցառումների վտանգը, բայց այսօր արտարոց մի իրավիճակ է, հաշվի առնելով, որ մեր հայրենակիցը աշխարհահռչակ բիոտեխնոլոգ այցելել է բժշկական համալսարան և մասնավորապես զինվորի տուն, և մենք ունենք առիթ քննարկելու այն ծառացած մեր առջև հարցերը, մասնավորապես պատվաստանյութերի հետ կապված, պատվաստման հետ առհասարակ գործընթացի հետ կապված, այս ամբողջ համաճարակային իրավիճակի հետ կապված մի մարդու հետ, ով ձեռնամուխ եղավ պատվաստանյութերից ամենաճանաչվածներից մեկի ստեղծմանը, և մեզ համար առանձնահատուկ պատիվ է, որ նա մեր հայրենակիցն է։ Այդ առիթով մինչև նիստի սկսելը ես կուզեի, որ ներկայացնեին մեր գործընկերոջը և գիտական խորհրդի որոշումը ընթերցեին, պարոն Աֆեյան, մի փոքր անակնկալ ունենք այս հարցում։ Հարգելի ներկաներ, դուք եք ընթերցել գիտական խորհրդի որոշումը, հայ ձեռնարկատեր, կենսաբան, կենսաբանական սարքավորումների և գործիքների արտադրության ոլորտի առաջատար, Perspective Biosystems կազմակերպության հիմնադիր և ղեկավար, Flagship Volunteers ընկերության ղեկավար և 100 կյանք մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Նուբար Աֆեյանին, շնորհել Երևանի մտիտարյացու համան պետական բժշկական համալսարանի պատվավոր դոկտորի ոճով։ Կանի դեռ չեք նստել, ես ուզում եմ ձեզ նաև նվիրեմ մեր զինվորների անունից սա, տղաները իրենց ձեռքով են սասարկում, և այս թիթերները վաճառելով կարողացել ենք այս շենքի ամբողջական պատկերը ստեղծել, ևս նաև այս գործընթացով, և շատ կուզենայինք, որ սա մնա ձեզ մոտ, որպես հուշ զինվորի տնից, մինչև գործնական մասին անցնելը, մեզ համար կարևոր է, սա կարծես թե փոքրիկ հուշանվեր է, բայց հաշվի առնելով, որ տղաներն են սա ստեղծել, և իրենք ուզենային, հենց իրենք ձեզ սա նվիրեին, համեցեք։ Կերով, թող այս գեղեցիկ կոմպոզիցիան, և ես կաստի ձեր կյանքը ու ձեր նմակարանքը։ Շնորհակալ եմ։ Պարոն Աֆեյան, համեցեք գործնական մասում մի քան հարցեր կլինեն, համոզված եմ, որ ես հանդիսավոր մասը ավարտելուց հետո բազմաթիվ հարցեր կան, որոնք կուզեի, որ շատ արագ քննարկման առարկա դառնային։ Կարծում եմ, որ մեր գործընկերները լրագրողները մի պահ կարող են մեզ զիջել, որ մասնագետները հարցադրումներ ունենան, հաշվի առնելով, որ բոլորս այսօր գտնում ենք կիզակետում հարցի, ինչպես ներկայացնել բնակչությանը, ինչպես մեր ժողովրդին առաջնահերթ ներկայացնել անհրաժեշտությունը և առհասարակ այն ամբողջ ճշմարտությունը, որը կա պատվաստման գործընթացի հետ, նրա վտանգները, նրա խնդիրները, և արդյոք մենք պետք է մնանք դեռևս այն ցանկում, որտեղ պատվաստման տոկոսը դեռևս չնչին է։ Հաշվի առնելով, որ երկրներ կան Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելը, Չիլին, Հունգարիան և մի շարք այլ երկրներ, որոնք Արաբական Էմիրատները, որոնք 60-ից 70%-ով արդեն ապահովել են իրենց բնակչությունը ծածկույթով, և իհարկե սա
հանրային լրջագույն խնդիր է։ Ես կուզեի, որ դուք ձեր մեկնաբանությունները լինեն եւ մեր մասնագետները ձեզ հարցերով կարողանան օգնել, մենք կարողանանք ճշմարտությունը ի հայտ բերենք մեր ժողովրդը լսի ձեզ։ Շատ շնորհակալ եմ, նախ եւ առաջ ողջույն ձեր բոլորին, ուրախ եմ ներկայանալու առաջին անգամն է, որ համալսարանի եւ ասիվանցանոցը ներկայ եմ եղել։ Սկսելես առաջ կուզեի ձեզ ներկայացնել իմ մոտիկ ընկերս դոկտոր Դերքևորյանը, ոս ավարտած է, շրջանավարտ է աստեղից։ Եվ շատ այդպես բադայեց, որ դուք մեզ հրավիրեցիք երկու օր առաջ, որ ոս ներկայանալամ, եւ հուզված եմ, որ ինքն է պատճառը, որ ես Հայաստան գալիս գնում եմ 100 անգամ անցյալ 20 տարվա ընթացքին։ Ուրեմն ուրախ եմ, որ միացել ենք։ Ի՞նչ ուզեք։ Ինչ որ է։ Հիմա եւ շնորհակալ եմ, որ այս կարևոր դիտողը ինձ նվերեցիք, բադվոտ դիտողը եւ նվերը։ Շատ ուրախ եմ, շատ հիշատակելի օր է, եւ շատ բավարարված եմ, շատ արագ դեսա իվանտանոցի դվյալները, եւ շատ ուրախ եմ, եւ հետաքրված եմ հասկանալու ձեր ավական ծրագրերը, որ տեսնամ ոնց որձեւով կարող եմ կորձակցել ձեզ հետ, նամանավանդ այս ժամանակին, այս պերիոդին, որը ճգնաժամի մեջ ենք, թե այս վիրուսի հիվանդությունով, թե պատերազմով եւ թե այլ մարդահրավերներով, որ Հայաստանը շփախտապար ընկալում է։ Ես պատվաստինութի մասին պատրաստ եմ խոսելու, կսահիշչապ իմ դերակցություններս տալու, բայց գուզեմ շեշտել, որ կարևոր է նամանավանդ դերակցությունը, այսինքն շիտակ դերակցությունը ստանալ, որովհետեւ մենք ապրում ենք այդ պերիոդի մեջ, որ շատ-շատ դժվար է հասկանալ, որն է իրական դերակցությունը եւ որը իրական դերակցություն չէ։ Երկուսն էլ նմանում են իրարու, ընդհանրապես սխալ դերակցությունը շատ ավելի հավատալի ներկայացում է, քան թե իրականությունը։ Իրականությունը ընդհանրապես չի իսկում բարդավոր փաստել իրա, իրականություն սեբելով իրեն։ Սխալ ինֆորմացիան շատ ավելի լավ մարքեթինգ են անում, եւ կարևոր է, որ հասկանանք, ասել չէ, որ ես գիտեմ սխալը եւ շիտակը, ոչ Աստված կամ ոչ ուրիշ ուժ ինձ ասելը, որն է շիտակը, որ սխալը։ Պարզապես ես ուզեմ դալ իմ հասկացած դերակցությունները, եւ դուք շատ կարևոր ծեր ունեք մանավանդ բժիշկները այս գործի մեջ, եւ պատրաստ եմ նույնիսկ, եթե պետք է, վիճելու տարբեր մոդելություններ խոսելու, որովհետեւ կարծեմ կարևոր է, որ այս նյութի վերաբերյալ անդարբեր չմնանք, անորոշ չմնանք, չասենք, որ ես իմ կարծիքս ունեմ, դու ու կարծիք դրիդ, որովհետև եթե հիվանդները ընդհանրապես այդ մոդուցումով գնային հիվանդության մասին, նախևառաջ ծեր թարմանում չեն ընդունելու ովևէ մեկ հիվանդության հանդեպ, ոչ միայն այս վիրուսի հանդեպ, այլ տարբեր հիվանդություններով։ Ուրեմն կարևոր է իմ կարծիքով, որ դուք ծեր կաղապարները, ծեր որոշումները հիմնված լան գրծածին չափ լավ գիտության վրա, իմ կարծիքով։ Ինչ ասեմ, Ես կարող ասեմ, իմ փորձառությունը սասնյութով մեր տեխնոլոգիան mRNA-ի վերաբերյալ, որ ընկերությունը, որ ես համահիմնադիր եմ, որի մեջ ես համահիմնադիր եմ 10 տարի արդեն, 11 տարի առաջ, 2010 թվականին, բոլորի նոր մոդելում էր ստեղծելու մի նոր տիպի թեղ։ Մենք ընդհանրապես պատվաստով չենք զբաղվում, 10 տարի առաջ զբաղվում էինք թեղ ստեղծելով, որուն նպատակներ ծևում ունենալ նոր տերի միջոց, որը կարող է մեր բջիջների մեջ ովևէ մեկ պրոտեին, որ ուզենք պատրաստել, կարողանանք պատրաստել։ Ուրեմն մենք ներկայացում ենք mRNA մոլեկուլը, եւ մնացածը մեր մարմինը, մեր բջիջները արդեն փոխանցում են թե բիպրոտեին, եւ պրոտեինը իր փուժման, այսինքն թերը խաղում է։ Բներեք, նախև առաջ ասեմ, իմ հայրենիս ընդհանրապես ես ոչ բժշկական, ոչ գիտական ոլորտում երբեք օգտագործել եմ, եւ գրծայիչապ հայերենով կսեմ, եթե անհասկանալի դառնա, դուք կասեք անգլերենով կարող եմ արդայդվել, եթե դա նորմալ է ձեզ համար։ Ուրեմն մոտ 5 տարի առաջ, 6 տարի առաջ, 2015 թվականին առաջին անգամ լալով մենք փորձ արեցինք մեր տեխնոլոգիան օգտագործել բադվաստի իպեր բադվաստ։ Դա աշխարհը ընդհանրապես չգիտի։ Մամիմատ կարծում եմ, որ 2020 թվականին մենք արտընցանք մի օր աս վիրուսը, կորոնավիրուսը մեջտեղ եկավ, եւ մենք սկսանք աշխատելու աս կորոնավիրուսի մասին։ Ուզեմ ասել, որ նույն mRNA տեխնոլոգիան, նույն մոդելումը արդեն իսկ օգտագործել ենք 6 տարի, 2015 թվականին,
նախ եւ առաջ ինֆլուենզայի պատվաստ պատրաստելով, Գերմանիո մեջ փորձանելով volunteer-ների մեջ pandemic influenza strain-երու դեմ։ Այսինքն կան այդ տեսակ վիրուսներ, influenza, որ արդեն գոյություն ունեն, բայց որ մարդ էակի մեջ չեն մտել դեռ։ Ուրեմն մեծ վտանգ կներկայացնեն, որ եթե հանգարդ փոփոխություններ անեն եւ մարդ էակի մեջ մտնան, հաստատ 18 թվականի, 1918 թվականի pandemia-ի նման ացես չունեն ունենալու։ Մենք դա զադեցինք, որ գարդեցինք ամենաբահով ծևն է նախ պաստելու, որով այդ վիրուսները թե չեն մտած մարդի աղի մեջ, որ փաստենք, որ կարող ենք մեկ antibody-ները, չգիտեմ հայերենով ոնց են ասում antibody, հագամարմին հիշելու եմ, բարի եկեք չեմ օգտագործել, գեներեկ է։ Ուրեմն հագամարմիններ ստեղծելու մարմինի մեջ այդ վիրուսի թեմ։ Եվ առաջ արդեն 2016 թվականին արդեն արդյունքներ ունենք, որ բոլոր այն անցիկ, որ ստացել էին մեր պատվաստը, արդեն իրենց հագամարմինները շատ ավելի էին, քան թե պետք էր հագացրելու այդ վիրուս։ Անշուշտ մենք հաջորդ քայլը չարենք, որ այդ ինֆլուենզա վիրուսը իրենց մեջ փորձանենք, որովհետև բոլորովին անհնարին էր դա, բայց կոնե առաջին քայլը արվեց։ Ատկեի վեր մի քանի տարի արդեն 10 դարբեր վիրուսներով զբաղվել ենք նույն mRNA տեխնոլոգիայով, պատրաստել ենք տարբեր պատվաստներ եւ փորձ ենք արել մարդ սուբյեկտներու մեջ դարիներով, եւ մինչեւ կորոնավիրուսը հասավ մեր գիտակցության, արդեն իսկ 1500-2000 հոգիի մեջ մենք փորձել արել ենք, եւ ամեն անգամ որ փորձել ենք mRNA տեխնոլոգիան, հագամարմիններ էր սարքել adekvat, որ բոլորովին վիրուսը չնչի ամեն անգամ, բայց առանց գնալու վերջին քայլին, որը phase 3 երրորդ փուլում, որ process անում վիրուսին նորմալ ցանկի մեջ process անում, դա չենք դեռ արած։ Եվ կորոնավիրուսի նյութը փածվեց։ Կորոնավիրուսի նյութը մեզ մոտ առաջացավ անցյալ հունվարին սկիզբը, երբ արդեն մենք դերակցություն ստացանք, որ Չինաստանի մեջ այդ ժամանակին սասեվում էին influenza, սեբում են նյումոնիայի դարբերակ դվող հիվանդություն, եւ մենք ինչու գիտեինք, կարող ես հետաքրե, բարձրապես, որովհետեւ ես հայ եմ, կարող եմ ցույց պատմել այն ձևը, որ երբեք չեմ պատմած ընդհանրապես, որովհետեւ տարբեր երկիների մեջ ուրիշներ ասպատությունները գասեն, որովհետեւ մենք 2 տարի առաջ արդեն սկսել ենք կորցակցելու National Institute of Health NIH infection հիվանդությունների սեկցիայի, որ Anthony Fauci-ն մեծ նادر, մենք իրենց հետ արդեն 2-2.5 տարի աշխատում ենք պատվաստ պատրաստելու այս տեսակ համաճարակների թեմ։ Եվ արդեն իրենք տարբեր տեխնոլոգիաներ ստուգել էին, նայում էին ներկա տեխնոլոգիաների, նոր տեխնոլոգիաների եւ ես mRNA-ն։ Եվ իրենք 2019 թվականին վերջի ամսվա ընթացներում արդեն հրապարակած էին իրենց անալիզը, publication-ը, որ ըստ իրենց mRNA տեխնոլոգիան ամենալավն է as նյութի մեջ, առանց կորոնավիրուսի, առանց ոչ մեկ բանի, ըստ բադահման, այսինքն ես ասեմ շատ դարօրինակ վիճակ էր։ Մեկ ամիս հետո ասամաճարակ եկավ, եւ իրենք էին, որ մեզ մոտեցան, ասացին մենք տեղեկություն ունենք, որովհետեւ իրենք ֆինանսավորում էին հենց այդ Վուհանի լաբորատորիան, օրինակի համար, որը սպահվում էր վիրուսների ուսումնասիրությունով, որ արդեն շատ նոպաներ գրված են ինտերնետի վրա, որ ոնց ամերիկացի փողեն դվել այդ լաբի, որ արցագե այդ բաները կան, միշտ թեորիները կան, բայց դերեկություն այդտեղ են ստացան։ Ուրեմն մենք շուտով որոշեցինք, որ պետք է սկսենք աշխատելու աստուտի մասին, հանդերձ այն իրողջան, որ մենք արդեն 20 դարբեր ծրագիր ունենք, 10 դարբեր թեղեր, կանսերի թեմ, սիրտի հիվանդությունների թեմ, զանազան թեղեր, որ արդեն phase 1, phase 2 trial-ների մեջ էին, եւ 10 ուրիշ պատվաստներ RSV, cytomegalovirus, դարբեր HPV, զանազան բազմաթիվ արդեն մենք փորձ ենք անում առաջ տանել։ Սա դարձավ մեր 11-րդ պատվաստի ծրագիրը, որ հունվարին սկսանք, բայց հետաքրքիր կանել, որ արդեն իսկ մեկ օր sequence-ը ստանել են հետո մենք ունենք մեր mRNA-ի sequence-ը, design-ը, մեկ օր հետո, որովհետև computer-ով շատ բարձ է սա փոխանցել mRNA-ի եւ պատրաստել նյութը։ Մի քանի օր հետո արդեն արդատրած էինք առաջին փորձերը, որ այսինքն կենտանիների մեջ, մուգերի մեջ, եւ արդեն պատրաստվեցինք
նյութ պատրաստեցինք, որ ԵՆԱՀ-ը իրենց արդեն շատ շուտ փորձանի, 40 օր հետո սկսել են առաջին սուբյեկտը ստացավ պատվաստի փորձը, որը ընդհանրապես ատկի առաջ ամենաարակը, որ դա եղել է 1.5 կամ 2 տարի էր, ասենք ով մեկ ուրիշ տեխնոլոգիայով դա լինելու էր 1.5-2 տարի հետո, ոչ որովհետև ավելի տանտաղ էին գնում, բայց տեխնոլոգիան չի աշխատում ատկան արակ, որովհետև սա ավելի ասենք information technology նման մոդեցում է, որովհետև որ sequence ունես, sequence-ով կարող ես շուտով արդարացնել քո տեղը, քո պատվաստը եւ փորձանել։ Ուրեմն եւս ուրիշ բան պատմեմ, թերևս ես հետաքրքրի, շատ ճիշտ կնեմ, որքան ժամանակ ունեմ, չեմ ուզել շատ խոսել, բայց դեռ չեմ գիտի որ հետաքրում եք ձեզ կամ ոչ, բայց եթե ոչ, հարցերը կանցնենք շուտով։ Ուրեմն մենք եւս ուրիշ ծրագիր ունենք, որը արդեն առաջացած էր կանսերի մեջ, կանսերը հայերենով որ ֆլես քաղցկեր, ես կանսեր ասել եմ ավելի բարձ, օքեյ, կանսեր հասկանում եք, կանսեր, ուրեմն կանսերի մեջ մենք հետաքրքիր մի մոդելսում ունենք, որը այդ կանսերի բայոպսիեն մենք ստանում ենք ամեն մի հիվանդի իր սեպական կանսերը անալիզ ենք անում մեր լաբորատորիայի մեջ, բոլոր այն փոփոխությունները, որ DNA-ի մեջ այդ անցը ունի, իրենց կանսերը ունի, պատրաստում ենք mRNA-ի վրա հիմնված պատվաստ, կանսերի դեմ պատվաստ, որը կարող է արտնացնել իմյուն համակարգը այդ հիվանդի մեջ, որը մեջ բառնակվում է 35-ն ավելի դարբեր փոփոխություններ DNA-ի մեջ, որ հատուկ այդ անցի կանսերին թեմ էր։ Այդ դեղեցությունը mRNA-ով պատրաստում ենք, տնում ենք մեր պատվաստի մեջ եւ հետ դալիս ենք այդ հիվանդին։ Ուրեմն արդեն այդ կորձունեությունը դեղի ուներ 2-3 տարի այդ կորձով սպավում ենք եւ հիվանդների հետ աշխատում ենք։ Ինչու կարեւոր է սա։ Որովհետեւ եթե դա չանեինք, մեզ ամիսներ կարներ, որ աստնյուն տեխնոլոգիան պատրաստենք շատ արագ գնալու։ Բայց որովհետև արդեն ունեինք այդ պատրաստությունը կանսերին նվիրված, շուտով մենք արինք այդ նույն քայլերը եւ փոխեցինք կորոնավիրուսի թեմ։ Շատ դարբ, որովհետև մյուս պատվաստները ամիսներ, նույնիսկ մենք ամիսներով աշխատում ենք, որովհետև ատկանալ արագ պետք չունի գնալու։ Ուրեմն 40 օր հետո, 44 օր հետո ճիշտ սկսանք NIH-ի հետ փորձերը, առաջին փուլը անցյալ մայիսին ցույց տվեցին, որ կոնե հագամարմիններ շատ լավ կանագով ազատվում են, հետո անցանք երկրորդ եւ երրորդ փուլուն շուտով եւ անցյալ նոեմբեր արդյունքները մեջտեղ ելան։ Մինչ այդ երկրորդ գազմագերբությունը BioNTech Pfizer-ի հետ աճակցեցավ եւ միևնույն տեխնոլոգիան, որ մենք 10 տարի ընթացքին արդեն պատրաստել էինք, իրենք ատկի առաջ ոչ մի պատվաստ չէին պատրաստել, ոչ մի ինֆեկցիոն հիվանդանոց չէին աշխատել, բայց որովհետև գարիկը գար եւս ուրիշ պատրաստներ պատրաստելու, իրենք էլ ասկորձի մեջ մտան եւ շատ արագ եւ շատ ուրախ եմ, որ արեցին, որովհետեւ իրապես անհնարին գրիներ միան մոդեռնան այս տեխնոլոգիայով սպաղվել, որովհետև մենք արդարացնելու կարողություն չէինք ունենալու այդքան մեծ քանակով արդարացնել, իրենք էլ մտան եւ երկու mRNA-ները շուտով ընդունվեցին իբր հաջողակ։ Մի բան ասեմ, մենք փորձ արել ենք 30,000 անցի վրա, իրենք փորձ արեցին 45,000 անցի վրա, առաջ որ պատվաստը ընդունվեց։ Այդ նույն տիվերը ովևէ մեկ էպիդեմիայի, պանդեմիկի ժամանակ այդ նույն տիվերն են սպառվում, միան 4 տարի են սպասում, որ արդյունքը բերեն, կամ 3։ Այդպես չէ, որ մենք արագ գնալով այդ քանակները փոքրացուցինք եւ փորձեցինք մի քանի հարյուր հոգի վրա եւ ասենք, է գնանք դեպի ինչպես արդարացություն։ Եվ նույն փորձերը արեցինք, անշուշտ ին ամսվա ընթացքին միան կարող ես արդյունքներ մեջտեղ բերել 9 ամսվա փորձարված պատվաստի վրա, այսինքն մեկ բանը որ չես կարող ասել, մարդիկ հարցում են միշտ, դե 3 տարի հետո ինչ է լինելու այդ պատվաստի արդյունքով, խոսանք այդ մասին, բայց դա 3 տարի կարնե չափել, այսինքն ինչպես գիտեք դուք գիտնականներ, բժիշկներ եք, ուրիշ ծավ չկա, բայց ովևէ մեկ ուրիշ տեստինգը, որ կարնե պետք է մեր արեցինք, եւ մի մօրնակ որ այս պատվաստի տեստերը կառավարության NIH-ի ամենա մասնակետ մի քանի 100 մասնակետների հետ թե պլանավորվեցան, ծրագրվեցան եւ թե
իրենց հսկողության դակ եղավ այս տեստինգը, ոչ թե իրենց հովանավորության վրա, ոչ թե ընկերությունների, այլ հարց կա միշտ, որ սա ընկերությունները փողող են սպառվում, ոնց կարող ենք վստահել իրենց մոտիվացիան, ընկերությունները մասնակցեցան պատվաստ արդատրելով եւ անշուշտ դիզայնով, բայց ոչ տեստինգով, կարևոր է դա հասկանալ։ Ուրեմն, այդ անգամփոփեմ ակտեի վեր շատ շուտ ասեմ, որ մոտավորապես 3-400 միլիոն կոնե դոսա, դերս ավելի հիմա 500 միլիոն դոս դարբեր մարտերի մեջ արդեն օգտագործվել է։ 500 միլիոն, որ հասկանաք, ինֆլուենզա վակցինը դարեկան 500 միլիոն չեն օգտագործում, մոտավորապես դերևս այդ տիպը կհասնի։ Այդպես չէ, որ այս տիվերը փոքր, այսինքն հիմա ունենք մեկ փորձառություն, որը շատ ավելի լայն է, քան թե ընդհանրապես պատվաստներ կստանան դարիներու ընթացքին, որտեվ հատկանալ տիվ չի գա։ Այդա կարևոր է, որտեվ վտանգի մոտեցումով մեծ փորձառություն կա, եւ այդ ամեն դերեկությունը ստանում է թե Ամերիկայի մեջ, թե դարբեր երկիրների մեջ իրենց առողջապահության գարավարական գազմը եւ WHO-ն եւ բաժնում են։ Ադով դերևս գենամ, չգիտեմ եթե ուրիշ հարցերով գնանք ընդանալ։ Ընդրեմ հարցեր եթե ունեք մեր ռեկտորատի անդամները, գիտորդի անդամները, Արմեն։ Մեր համաճարակաբանն է։ Համաճարակաբան, հարցերը շատ են։ Առաջինը, օրինակ Pfizer-ը հրապարակեց, որ հիվանդացած հարավասարների արվումա եղելա, դարբեր դերակատարությունները դրվել են արդեն։ Pfizer-ը մեծ հնարավորություն ունի, որ ինքը հզոր մարքեթինգի հնարավորություն ունի եւ կոմունիկացիայի հնարավորություն եւ անումա։ Այսինքն, նայեք, իմ գարձիկովս, իմ մասնակիցած գարձիկով, ընդհանրապես մասնակից չեմ, բայց աստնիտով մասնակից եմ։ Դարբերություն ընդհանրապես չի գա վակցինների մեջ։ Այսինքն, տեխնոլոգիան միևնույնն է, որովհետեւ իրենք օգտագործեցին այնինչ, որ արել էր Moderna-ն։ Կարող է փոփոխություններ արել էին արդատրումի մեջ, որովհետեւ օրինակ համար մենք -20 սարույցի մեջ բարոն, իրենք -80 պետք ունեին, որովհետեւ իրենք ատկան շատ արագ կացին, որ փորձարություն ունեին, որ որպես պատրաստեն, որ պետք ունենան -80-ի, այդ դարբերությունները բազմին գայսկով փոքր են։ Դարբեր մյուս դարբերությունը, իրենք օգտագործում են 30 միկրոգրամ, մենք օգտագործում ենք 100 միկրոգրամ։ Ինչու՞ մենք 100 միկրոգրամ որոշեցինք անել։ Թերևս սխալ էր, այսինքն սխալ ոչ, բայց մենք չգիտեինք որքան պետք լա, որ շատ զորավոր հագամարմին ստեղծվի։ 100-ով շատ ավելի է ստեղծվում ընդհանրապես, քան 30-ով։ Բայց որ 30-ը բավարար է, որ կոնե սկիզբը պատվաստ աշխատի, դա հայտնի եղավ, եւ հիմա մենք արդեն փորձենք անում 50 միկրոգրամի նամանավանդ երեխաների վրա, որը 100-ը պետք չունենք դերևս, եւ որովհետեւ 50 միկրոգրամով երկու անգամ ավելի արդատրում կարողանանք, քան 100-ով։ Եվ մոդեռնայի մեջ այդ փորձերը, բայց ընդհանրապես հիվանդացող եւ փոշվողների մեջ փորձ արել ենք եւ նույն տարբես նույն արդյունքներն են։ Ընդհանրապես մեկ խումբ է։ Մեկ խումբ էր, երբ պատրաստեինք տեստերը կանեինք, մեկ խումբ է հիմա, ովև է մեկ արդյունք, որ իրենք ստանում են մեզ դերակատարությունը դալիս են ամիջապես, եւս մենք իրենց մեջ անգախ փորձեր չենք անում, բացի նոր պատվաստ պատրաստելու վարիանտների թեմ եւ աս տարբեր դոսաներով զբաղվելու, բայց ընդհանրապես, այսինքն վտանգի վերաբերյալ, side effect-ի վերաբերյալ իրենք են անում այդ գործը մեզ հետ նույն թիմի վրա։ Կորձակցելով, հա։ Համեմատաբար նոր տեխնոլոգիաները, mRNA-ն կամ adenovirus-ը, կփոխանին աստիճանաբար ավելի համեմատաբար ինակտիվացված տեխնոլոգիան պլատֆորմաները կամ կենտանի վիրուսի օգտագործմանը, կփոխանին թե չէ։ Հետաքրքիր հարց է, որովհետև ընդհանրապես այն գազմագերբությունները, որ հինով են սպառվում, ասում են գրասազուն շատ բարձրացան, որ դա չի լինելու, որովհետև 50 տարի մենք մեկ ձևով ենք աշխատել եւ նոր ձևը վտանգավոր է, ասե անի։
հակառակորդը համաճարակի մեջ իրենք հենց իրենք իր մարմիններում մեջ ընդունում են դա նույն տեխնոլոգիան եւ ընդհանրապես ալավելի օրը-օր գիտեն որ դա դառնալու է կոնե համապատասխան տեխնոլոգիա, եթե ոչ ալավելի լավ։ Ավելի լավ ոչ որովհետեւ վերջի վերջո իմյուն համակարգը դարբեր է վերաբերվում, այլ որովհետեւ վերջի վերջո իմյուն համակարգն է հերոսը, ոչ մենք։ Մենք իմյուն համակարգին միան ուղղություն ենք տալիս, բայց իմյուն համակարգը մեր իմյուն համակարգն է մեզ բուժողը, ոչ թե բադվաստը։ Եվ ուրեմն այդ բանով ոնց կարող ես գրծածին չափ արագ գրծածին չափ հզոր հագամարմինի դա է դարբերությունը, բայց վերջի վերջո նույն արդյունքը պիտի բերեն։ Ես չեմ գնահատել, վստահ եմ, որ ամեն մի բադվաստ փոխարինվելու է mRNA-ով կամ ասենք adenovirus-ը։ Կարծեմ, որ adenovirus-ը ատկանալ հաջողակ չեղավ ասպարակայի մեջ, չեմ ասում, որ չի աշխատում, աշխատում է, բայց պրոտեինների չափսը ավելի ցած է, դա 100% ներգա է։ Երկրորդ բուստերի վերաբերյալ հարցեր եղել են, բայց ընդհանրապես adenovirus-ը adekvat է օգտագործվելու, շատ լավ է։ Ես problem ԱԲԿ-ի մասին է ձեր հարցը, ԱԲԿ-ի մեջ դարձեմ քոնե mRNA-ը դեղա գտնելու, բայց կարող է մյուս պրոտեինները, եւ ես չեմ ասում մեր ընկերության շահի մասին։ Ընդհանրապես ես դեսնալով արդյունքները դարձեմ, որ այդ ուղղությունը վկնեմ, եւ եթե դեսնակ օնակ Sanofi-ն, GlaxoSmithKline, Merck-ը, ամենահզոր ընկերությունները այդ գործի սպառող, երեքն էլ դուրս մնացին այս ժամանակի ընթացքում երեքն էլ mRNA-ով սպառվում են հիմա, վերջին մի քանի ամիսները մի քանի 100 միլիոն կամ բիլիոն են ավելի դոլար են դրամատրում, որ հասնին եւ հաջորդ ասենք համաճարակի պատրաստելա։ Ուրեմն այդպես կհարցանեմ։ Ինչո՞ւ։ Պրոֆեսոր Մագնի։ Մեծ հետաքրքրությունը եւ կարևոր է ուզում եմ տալ համեմատական վակցինացիայի դեպքում խոսել։ Ամենի տեխնոլոգիա դեմոգրաֆիկ։ Մեծ հետաքրքրությունը կարևոր է շատ այն մասշտաբ 30,000-ից ավել չկար ունեցի։ Կամ մոտավորապես կարծիք թե որն է լինել այն նվազագույն շեմա հակամարմինների, ոստի նա ոչ թե վակցինայի քանակի եւ հավաքականությունը։ Այլ հակամարմինի որն է նվազագույն շեմը, որ ինչպես վակցինացված այն պեսել հիվանդություն արդեն տարած հիվանդի կարող է պաշտպանել։ Յա։ Նախնական որոշում։ Ուրեմն բադվաստի ոլորտի մեջ դա այսինքն գա ուրիշ հիվանդությունների մեջ այդ քանակը, որ FDA-ը կարող ընդունի նոր բադվաստներ առանց փորձանելու հիվանդների մեջ correlates of protection, գիտեն անդրանով correlates of protection։ Ընդունված բանջիկա, այսինքն level չի գادر։ Բայց Oxford համասարանը մի երկու երեք շաբաթ առաջ առաջ բերավ իրենց կարծիքով ոնց է լինելու այդ ճապսը, որը առաջին քայլ է։ Գիտեմ, որ NIH-ի եւ FDA-ի ադով սպառվում են։ Մենք ընդհանրապես իբր ընկերություն չենք կարող մասնակցել այդ խոսակցության մեջ, որովհետեւ դա մեզ կառավարելու է։ Եթե մենք մտնանք այդ գործի մեջ, որ ասենք եկեք սա տնենք 10-ը, որ գիտենք մենք 100 ենք, իրենք ասել են, դե դուք չեք որոշելու, մենք որոշելու ենք։ Ուրեմն ես ցեզ գարաչարգեի Oxford-ի այդ առաջին դվակրված արտիկլը online գա, որը ընդհանրապես իրենք AstraZeneca-ի միջոցով են անել, բայց իրենք convalescent-ն էլ այդ նյութի մեջ դրած են, convalescent plasma-ի չափերը։ Եվս ուրիշ բան ասեմ, որ հետաքրքիր գլա այո ամիսների մեջ, մենք դարբեր ընկերությունով, flagship-ի իմ ընկերության, այսինքն group-ի մեջ, այ մեջ, որ մենք փորձում ենք հագամարմինների testing-ի panel, այսինքն system ստեղծել, ոչ որ միայն հիվանդանոցների մեջ մասնակիցներ այդ փորձ անեն, այլ մարդիկ կարողանան հագամարմինների ճապսը իրենց ընդունել եւ վճարովի տեսնել ինչ է։ Եթե դա հարաճ կնա, մենք ունենալու ենք 100,000-ավոր data points, որը շուտով կարող են այդ correlates of protection-ը ունենալ։ Այսինքն մոդեռնային անգախ ծրագիր է, եւ տեսնենք եկող շաբաթներով ամիսներով ընթացքին այդ տեսակ մոդելում, եթե անգլիոյ մեջ ենք մենք առաջին անգամ լալով դա մարքեթ անելու եւ շարունակելու ենք Եվրոպայի մեջ։ Ուրեմն իմ հասկացողությունովս այդ է public information-ը, եւ ուրիշ թիվ չեմ կարող առաջացնել։ Հայտնի է, որ վիրուսը
արյան մուտացիա է ենթարկվում։ Ըստ ձեզ վակցինան ինչքանով կարող է պահպանել մարդուն այդ մուտացված վիրուսով արագվելուց հետո։ Հիմա մուտացված բանը վիրուսը անվերջ մյութեշնի դագ է եւ հագատրում է մեր հագամարմինների մոդեցումը, այսինքն ճադրագի խաղի բեսփամ մնացը, եւ ուրեմն դժվար է ասել ուր ակնալու վիրուսը, որովհետեւ վիրուսը թե չգիտեմ մենք ոնց ենք վիրուսի հետ մեր մարմինների մեջ այդ այսինքն բադերազմը լինել, իրավե բադերազմը դեղի ունենում։ Արդեն դեսեր ենք մի քանի տարբերակ վիրուսի, որը շատ վտանգավոր է, դելտա վերիանտը, դելտա պլյուս վերիանտը, իրապես երթային ավելի հայտնի է, որ շատ ավելի վարագիչ է, եւ մենք ուսումնասիրում ենք դա տարբեր ընկերություններում, եւս այլ ընկերություն ունենք, որը ավելի նոր տեխնոլոգիաներով, machine learning, artificial intelligence-ով հետևում է վիրուսը ուր կարող է գնալ եւ այլն։ Ես գնամ, այսինքն վստահություն չունեմ, որ մեգա քիդե ուրա կնալու վիրուսը, բայց ես չեմ կարծեր վիրուսը ցևով մենք հաղթելու ենք վիրուսին դեմ շուտ ժամանակով, որտեվ սա իմ կարծիքովս, մեր գազմագերությունների կարծիքովը շարունակվելու է իբր ավելի մեծ ցենք էպիդեմիկ, էդոտանալու է էնդեմիկ, եւ ամենա հնարավոր ցևը, որ սա կարող է շարունակվել, նման ինֆլուենզայի փոփոխություններով ադենադեն հիվանդություն է դառնալու, որ անհետանա չի սպասում, որովհետև ընդհանրապես RNA վիրուսը, RNA վիրուսները ընդհանրապես փոփոխություն են ավելի արագ փոփոխվում են, քան թե ոչ։ Ուրեմն ինչպես հաղթարել այս, ինչպես պատերազմել ադորտեմ։ Մենք փորձում ենք նոր պատվաստներ, որը փոփոխություններ կա մեջը, կոնե մեկը դա արդեն փորձենք անում նույնպես մարտ յագիների մեջ։ Եվ դեսնանք, եթե պետք է լա փոխենք սիկվենսը, կարող է դառնալ երկու տարբեր սիկվենս, որը արդեն ամեն մեկը բավականին չափ վարիանտների դեմ կարող է աշխատել, եւ միասին կարող են ալավելի մեջ գլորակ ցարկել, որ բահբանեն ալավելի։ Եվս մեկ բան ասեմ, որ վտանգավոր է դա, որ հայտնի է հագամարմինները ու քանակը գծածանած ժամանակի ընթացքին շատ ավելի ցած է ավելի դարիքով մոր անցած մեջ, եւ կանսերի տրիտմենտ ստացող այդ մարդոց մեջ։ Դա վտանգավոր է, որովհետեւ իրենք են դառնալու առաջին վտանգի մեջ անցիկ, որոնց մեջ մենք ենթադրենք, որ արդեն աշնան դարու վերջը երրորդ պատվաստի գարիկը գալու ունենալ կոնե իրենք։ Իրապես ասեմ, որ մեզ համար ադիգա որոշ բաներ սյուրպրիզեր, ասենք մենք ոչ էլ դերություն ունենք, որ այդպես բան գա, որ զադելու են ասան։ Ես կգարձեմ ընդհանրապես դոսի դարբերությունը պետք է լա, որովհետև իրապես եթե ագամարմինների քանակը փախտած 3 4 5 անգամ ավելի դարբերություն գա գախումնի որ տեստով, եւ կարող է երկուսն էլ շատ ավելի ունենք, քան թե պետք է, բայց եթե հաշվի առնես, որ տիվը ծանալու է ժամանակի ընթացքին, այդ բարակային շատ ավելի արագ կարող է դանք ստեղծվի։ Գարձեմ այդ քոնե այդ մոդելսումը գա դարբերությունը գա, մնացածը չգիտեմ։ Լուրջ հարց է, ես երեք ուրիշ խոսակցություններ ունենք, այն հանդիպում ունենք, եւ արդարացեցի գուսամ իմ կարծիքը կոնե գնդունին մարդիկ է, որ մոդեցում իմ կարծիքս է անձնական։ Ուրեմն նախ եւ առաջ ես չեմ մեղադրում անոնք, որոնք անվստահ են աստուծի հետ, որովհետեւ նախ եւ առաջ նոր ճգնաժամի մեջ, այս տեսակ ճգնաժամի համաճարակի մեջ մենք երբեք չենք ապրել, այսինքն մասնակից չկա այդ տեսակնից ընդհանրապես, որ ամեն աշխարհը ասով սպառվում է, կան էպիդեմիկներ, բաներ, մասնակիցներ շատ կան, բայց սա դարձել է մի այլ նյութ, որովհետև եւ դերեգություն չի գա։ Չինացիները ընդհանրապես իրենց դերեգությունը մեջտեղ չեն բերել, ընդհանրապես մինչեւ այսօր օրինակ համար
ռուսական պատվաստի մասին նյութերը դժվար է ձեռք բերել, որը լավ գլար ձեռք բերեք, որովհետև քիդության մեջ, բժշկության մեջ պետք է դեղեցություն ունենան մարդիկ, որ վստահություն ունենան։ Երբ դեղեցություն չկա, վստահության հարցը կընթանա, գաճի, անվստահության հարցը գաճի։ Ուրեմն իմ կարծիքով հարցը այն չէ, որ պատվաստը արդյոք կարող է անվտանգության, այսինքն վտանգ ներկայացնել կամ ոչ։ Չկա մեկ բան, որ կարող ես մարմնի մեջ տնել, կամ շնչել, կամ ուտել, կամ ասեղով, որը որոշ վտանգ չի ներկայացնում։ Չկա, ամեն տեղ, որ գարնենք, այդ նույն վտանգը գա։ Հարցը ընդհանրապես այդ չէ, հարցը այդ է, որ եթե չանես, ինչ է քեզ սպասում։ Եվ այս վիրուսի ազդեցությունը մեր առողջության վրա կամ քեշ է, կամ շատ քեշ է։ Այսինքն չկա այլ մոտեցումը, որ ասենք դե հիմա գրիպը անցավ, ոչինչ, ով որ այս նյութով սպառվում է, տեսնում է, որ մարմինի մեջ, քոնե որոշ անցքի մեջ, ոչ միայն ձանրիմանտների մեջ, by the way, ես ձեզ զգուշացնեմ, այլ անցերի մեջ ամիսներ հետո արդյունքներ են տեսնում, ամիսներ հետո հիվանդություններ են ներկայացնում, քոնե սիմպտոմներ են, և ընդհանրապես մահի երևակայեցեք, կյանքի երկարությունը Ամերիկայի մեջ գարջատվել է 1.5 տարի, average lifetime of a human being, Ամերիկայի մեջ, միայն ու միայն կորոնավիրուսի արդյունքով, որովհետև ուրիշ բան չի եղել վերջին տարվա ընթացքին, բալերազմություն ենք, ուրիշ բան, 1.5 տարի մեկ տարվա ընթացքին, ինչ սել է, սել է զանազան ուրիշ պրոբլեմներ կան, որը կարող են հետևանք դառնալ։ Ուրեմն պետք է մենք մեր հետազոտությունները շատացնենք ատիվանչունը, բայց վերաթարնալով վակսին հեզիտենսի նյութով, իմ կարծիքովս այնոք, որոնք իրենք չեն բախվանում, որոշ ձևով առողջական խումար է, կարող են, մենք խումար շատերս խումարով սպավին, կարող ես այդ ռիսկը առնել և ասել ես այդ ռիսկը ավելի ընդունում եմ, քան թե մյուս ռիսկը, ես չեմ մեղադրում, այդ հեզիտենսին, բայց ինչպես անենք, որ մարդիկ հասկանան վտանգը, որ իրենք ընդունում են։ Երկրորդը ասեմ, շատ կարճ, որ իմ կարծիքովս ևս societal, այսինքն ինչպես հասարակության պատասխանատվություն ունենք մենք, եթե մարդիկ չեն ապահովված և կարող են վիրուսը ստանալ և ուրիշին տալ, իրենք վտանգ են ներկայացում ուրիշների, առանց գիտնալու ընդհանրապես, և դա շարունակվելու է ամիսներ, դարիներ, շարնակ։ Հիմա դու կարող ես քո կյանքդ վտանգի մեջ բերել, քո որոշումն է, բայց եվ վտանգի մեջ ես բերելու ուրիշներին, ինչ է արդյոք այդ պատասխանությունը, որ ամենից բոլորիս ունենք այդ տեսակետով։ Օրինակի համար ես ավելի ձանր մի բան ասեմ, որ վստահ եմ շատերը չեն ընդունելու և նեղանալու են, որ եթե ես որոշեի պատվաստ չընդունել, ես պետք է պատրաստ լինեմ հիվանդանոց գալու, ասելու, խնդրեմ ինձ հիվանդությունը տվեք այսօր, ստանամ, անցնեմ իսոլացիայի մեջ և հետո շարունակեմ կյանքս, որովհետև քոնե հատ բարակային ուրիշներու տալու խնդիրը շատ ավելի ցած է, բայց որ պատված չընդունին և դամավոր չհիվանդանան, դա ձանր վտանգ է բոլոր ժողովրդի վրա։ Հիմա ես չեմ կարող, դա ես լավ որ իշխանության անդամ չեմ, ես ադակ որոշում չեմ ունենա, բայց իմ մոտեցումը ստա է, պետք է մարդիկ այդ անալիզը անեն և հետևին բժիշկների գարձիկի, շատ ավելի, քան թե ինտերնետի վրա գրված դեղեցությունները։ Ընդրեմ։ Մի փոքր ծուտ են գիտական հետազոտությունների մեթոդաբանության մեջ կապված, հակաբիոտիկների, ենտիբայոտիկների արտադրությունները շատ բարդ, որ դեպ որպես ասեցիք է, առաջի երկու ֆեզերը անում են, ֆեզերի վրա միշտ խնդիր է ավարտել բավական քանակի իսկապես մարդկանց, որոնց վրա ողնկերներ, որոնց վրա ստուգեք, եթե չկա պանդեմիա։ Արդյոք որպես լուծում կարելի է այստեղ քննել, որպեսզի արագացնել այդ անհրաժեշտ քանակի հավաքելը, մոնտե կարլո սիմուլեյշն մոդելները մաթեմատիկական, որոնք օրինակ անտիբիոտիկների համար սկսել են օգտագործել, որ ասում են կա ին վիտրո, ին վիվո և ին սիլիկո, այսինքն մաթեմատիկական մոդելներով ավելի արագ ստուգել, կան ձրակրեր, կան մոտեցումներ, զանազան ընկերություններ այդ մոտեցումները փորձում են ներկայացնել, պրոբլեմը ընդհանրապես ռեգուլեյտորի հետ է, FDA-ի կամ
այլ որտեվ իրենք թյուրն-թյուրն չեն ընդունում դա իբր փաստ։ Ասում են դե լավ, ինչ լավ որ արարեք, հիմա այս փորձը արեք, տանտախ-տանտախ նայեցեք ոնց է գնում։ Այդ է խնդիրը, որ իրենք փաց միտքով դային։ Համաճարակի ժամանակ իրենք ստիպվեցան փաց միտքով դես նայել, որովհետև մարդիկ մերնեին արորիա։ Այդ emergency authorization-ը ճիշտ։ Հիմա դեսնենք, եթե հաջորդ փուլում իրենք շարունակելու են որոշ նոր մոդելությունները բահել եւ կոնե նայել, եթե պետք է ընդունվել իբր նոր ստանդարտ, շատ գանուխ է հասկանալու ինչ են անելու իրենք։ Ընդրեմ, ընդրեմ, հա։ Մեր ռեանիմացիա ղեկավարն ինքը դեմ է պատասխանել։ Բայց լսեմ, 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 այո, շիրով, շիրով։ Գներեք, չեմ լսում, գներեք, հետևը։ Ներողություն։ Ներողություն, չեմ լսում։ Նա չի լսում հարցերը, եթե կարելի է լրություն ապահովեք։ Մանդացել են գոտարապես 3-4-5 անգամ։ Հայաստանում հնարավորություն չկա ցոդիստի հանգամանքներից։ Ես նրա գլավում եմ։ Հիմա հարց, արդյոք նրանք կարելի է ասել գնա վակցինացիա ստացի։ Ըստ բոլոր դերեկություններուն, որ ուրիշ մարդիկ արդեն դա արել են, առանց այդ դերեկության, այսինքն 100,000-ներով, ըստ այդ դերեկության, երբեք ոչ մի մարդ վտանգի մեջ չի առաջացել եւ նոր անտիբալիներ որովհետև դա արել են հսկողության դակ, արդարացվում են եւ շատ ավելի բարձանում են։ Օրինակի արձած երրորդ անգամ պատված ստացողները շատ ավելի հագամարմին են արդարացում, քան թե երկրորդը, քան թե առաջինը, հակառակը երրորդը անում են 6 կամ 9 ամիս հետո։ Օրինակի համար։ Հիմա ես չեմ կարող ասել մեկ անձի մեջ հանգարց, եթե չի, չի, ընդհանրապես։ Հա, հա, հասկացա։ Չի, չի, ասում եմ, ես չեմ կարող ասել, չէ, ինստանսիա ինքը պատասխանես, ընդհանուր պատասխան է, ոչ յուրաքանչյուր անձի մասին։ Ինչպես գիտեք, յուրաքանչյուր տարբերություններ կարող է տեղի ունենալ, բայց ընդհանրապես այդ մոդելումով շատ էր հիվանդություն են հետո, շատ շատ էր։ Ընդհանրապես medical advice-ը CDC-ին հիվանդացող, առողջացող մարդոց պատվաստել է միասնակների մեջ։ Եթե մարդիկ ուզեն սպասել մի քանի ամիս հետո անել, ատկանալ մեծ տարբերություն չեմ ակնկալել, բայց ես որ ասենք եթե հիվանդացել ես նույնքան ապահով ես կան թե պատվաստով, դա սխալ է։ Գիտական ծավալով բոլորը գիտեն, պատվաստը արդարացում է մի քանի բազմատ, այսինքն մի քանի անգամ ավելի բազմապատիվ հագամարմին, քան թե հիվանդները։ Ես հասկանում եմ, բայց դուք արդեն ձեր ծերունդը Հա, ցեզ ասեմ, չէ, ես ասեցի, որ սկսուշ ծևով արդահայտվեմ, որ չգիտեմ աբակա վարիանտների վրա ոնց աշխատելու։ Ներկա վարիանտներու բոլորն էլ թե Pfizer-ի, թե mRNA-ի պատվաստը ապահովում է ըստ ներկա դերեկության, որը արդեն հրապարակված է, ինֆորմացիան գա։ Այսինքն, եւ ինչու ասեմ, վարիանտները բոլորովին դարբեր վիրուս չեն։ Նույն վիրուսն են, բայց փոփոխություններով, 4-5-6 դարբեր փոփոխություններով։ Հա, հիմա որոշ հագամարմիններ երկուսն էլ կարող են գեցնել։ Կան նոր հագամարմիններ, որ կարող է հատուկ վարիանտին թեմը լալ։ Ուրեմն այդ հագամարմինները կոմարմին չունի, բայց առաջինը, եթե շատ ավելի մեծ քանակով ունի, կարող է պատվաստ աշխատել եւ ընդհանրապես ոչ մեկ փորձարար եղել է mRNA-ով դա աշխատելը։ Այսինքն չկա ոչ մեկ դերակցություն մինչև հիմա։ Նա, եթե 1 2 3 5 ամիս հետո կարող են այդ քանակը ծածանալ, վիրուսները ավելի հզորանալ, այդ բարակային չեմ կարող ասել, որ երբեք վարիանտ չի կարող լինի, որ պատվաստը չի կարող հաղթարել, դա անկարելի է, որովհետեւ փաստ չունենք։ Չեմ գիտե դա սկսակ դարբերություն է ասած։ Չի։ Որո՞նք մի
Այո։ Գերմանիայից շատ քիչ։ Դա ինչի մասին է խոսում, որ այն մարդիկ, որոնք մեկ անգամ դիպատացել են, եւ շարունակում են ապրել այս աշխարհում, որ դուք նանում եք Թուրքը դա ես պատասխանը մտածեմ։ Ես ինստուլտամ մի փոքր ստեղ մեջ վերում անեմ, որ հաշվի առնելով, որ հակամարմինների ընդհանուր թիվը պահպանվում է մինչև 8 ամիս, ես գիտեմ, որ մենք հիմա կորեկտ չի լինի, եթե քննարկենք ինչու անցյալ տարի հիվանդացածը այս նույն ամսին, դեռևս 8 ամիսը չանցած ինչու չի հիվանդացել եւ ստեղից եզրահանգում անենք, որ նա չի հիվանդացել։ Նրանք հիվանդանալու են։ Հիվանդանալու են անպայման, որտեղ հակամարմինները սպառվող ռեսուրս է, ինչպես ստացած հիվանդությունից ավելի սակավատ թիվ, այնպես էլ վակցինեյշնից, ինքը անպայման սպառվելու է ուշ թե շուտ, նա ծմահ չի տալի իմունիտետ։ Եվ մենք 2-3 տարվա մեջ իհարկե կունենանք կրկնավարակների թվի աճ, դեռևս 1 տարվա կտրվածքով չենք կարող քննարկել։ Սա ուղղակի որպես մեջբերում, որ մենք հարցադրումների մեջ համեմատելին համեմատելի հետ քննարկենք։ Չէ, ոչ, չէ, ես ես մեկ բան ավելցնեմ, ոչալ ունենալու ենք այդ դրամապանությունը, կարող է ասել, եթե որովհետև չգիտենք եւ չենք էլ գիտնալու, ավելի լավ է ապահովվել, չեն ընդունել հիվանդությունը։ Ես ասեցի ձեզ, իմ առանցին կարծիքով, եթե որոշում արենք ասելու, որ մենք պետք չունենք ապահովվելու, դա նշանակում է, որ պետք է պատրաստ լինենք հիվանդանալու։ Եթե մեր իմունիտետն աշխատի հիվանդության դեմ, որ ստանանք հիվանդությունը, մենք լավ կարող ենք հաղթարել եւ անցնել։ Բայց այդ ռիսկը առանձնացնելը հիվանդը մեծ վտանգի մեջ է իմ կարծիքով, որովհետեւ անորոշ է ուրա գնալու, անորոշություն ինձ համար կարող է պատճառ դառնալ առնելու կայլ եւս չառնելու կայլ։ Հիմա մարդիկ օգտագործում են անորոշությունը, որ ասեն, եկեք քալչանենք մինչեւ ադերեգությունը դերի ունենա։ Ադերեգությունը չի լինելու, որովհետեւ անքան դարբերություն ներկա մարդոց մեջ, անքան դարբեր պատվաստներ կան, որ մինչև սպասենք հաստատ գիտնալու 20-30 տարի անցնելու է։ Ես ցեզ ասեմ, իմ փորձարարությունովս, ադե դրամապանությունը, որ մարդիկ ասում են, աս ներկա վիճակի մեջ։ Եվ մի մոնակ մեկ այլ բան, աս դելտա վարիանտը դառնում է 80-90%-ը, ուր որ բարակը բարձրանում է 80-90%-ն։ Դելտա վարիանտը բավականին դարբեր է առաջին հիվանդությունեն, որ ստացել են Հայաստանի մեջ հիվանդները, բավականին դարբեր է, շատ ավելի վարագիչ է։ Ասել է, որ անցյալ անգամ, որ իրենք հիվանդացան, թերևս 2 կամ 3 ուրիշ անցի ընդհանրապես դվել են։ Ներկա վարիանտը 7-8 դարբեր անցի է դալիս։ Նա մանավանդ, եթե իրենց մեջ հիվանդությունը չի արտահայտվում, որտեղ իրենք հակամարմիններ դեռ ունեն մեղմ է հիվանդությունը, իրենք վարագելու են եւ հետո իրենք լավ են սկելու։ Այդ վտանգը մեծ է։ Ես իմ կարծիքով ներդրումն եմ խնդրում, քանի որ լրատվամիջոցներն էլ հարգենք, իրենք էլ հարցեր ունեն, համոզված եմ, մենք հիմա հնարավորություն կձեռնենք, բայց ես խնդրեմ 2 հարց ես ձեզ ունեմ ուղել։ Առաջի հերթին բազմաթիվ հարցեր կան իհարկե մասնագիտական դաշտում, ես կուզեի, որ շատ ավելի հանգամանից քննարկենք, համոզված եմ գործընկերներն էլ, բայց ես նայում եմ վիճակագրական տվյալները, Ամերիկայի Միացյալ Նահանգներ 60%-անոց ծածկույթ։ Ձեր կարծիքը ինչու է պայմանավորված, որ նման երկրները, հարուստ երկրները շատ ավելի արագ են ծածկույթ ապահովում, քան զարգացող երկրները։ Ես չեմ ուզում համատությունը մեզ հետ անցկացնեմ եւ դերևս ապավինում եմ, որ մենք այնուամենայնիվ կարողանանք հաղթահարել այդ ծածկույթին հասնել, բայց մենք հեռու ենք այդ ցուցանիշից եւ ուզում եմ ձեր կարծիքը այս հարցի վերաբերյալ, եւ երկրորդ հարցը շատ կարճ, երբ Հայաստանում կլինի մոդեռնա։ Երկու հարցերը մի քիչ կապված են իրար հետ, բայց նախ առաջին հարցը պատասխանեմ։ Ընդհանրապես ճիշտ է, որ այն երկիրները, որ ավելի հարուստ էին, ոչ միայն կարողություն ունեին, այլ ավելի դրամատրություն ունեին ռիսկ առնելու եւ այդ պատվաստը ապահովելու շատ ավելի առաջ, քան թե մյուս երկիրները։ Դա երկու տարբեր հարց կա։ Պատրաստ ես այդ փողը տնելու 1 տարի առաջ, քան թե պատվաստը քեզ կդրավացվի, կամ ոչ։ Երկրորդը, պատրաստ ես քնելու պատվաստը այսօր,
երկու տարբեր հարց է։ Ուրեմն այդ երկիրները, որոնք դեսան եւ ակնկալեցին, որ դա ստան լինելու է մեծ տնտեսական ճգնաժամ, այդ ռիսկը ընդունեցին, որոնց մեջ միասնականները շատ մեծ թերացավ, Իսրայելը, Քաթարը, տարբեր երկիրներ եւ ոչ Ճապոնիան, օրինակ ամարծես ասեմ, բավական շատ քիչ տիվով պատրաստ չէր բան ժամանակ առավ, Եվրոմիությունը մի քիչ խարխան վիճակի մեջ գտնվեց անցյալի, եւ այդ պատճառով շատ ավելի առաջին արդյունքները պատրաստների գացին այն երկիրների, որոնք արդեն պատվիրել էին վաղուց։ Երկրորդ փուլում սկսան տարածվելու պատվաստը եւ սկսան աշխատելու մենք եւ Pfizer-ը եւ J&J, AstraZeneca զանազան երկիրների հետ, բայց անշուշտ COVAX-ը այդ բարակայի մեջ մեծ թեր ուզեց խաղալ, դարբեր երկիրները որոշեցին COVAX-ի միջոցով աշխատել, եւս Հայաստանը COVAX-ի հետ համաձայնությունը որոշում դվեց մի քանի մեկ տարի առաջ դրվեց, կամ ասենք անցյալ աշնան, եւ այդ հետևանքը այդ որ ընդհանրապես COVAX-ը որոշումներ դվա, որ վակսինան նախ ընդունելու է եւ որը ընդունելու է ավելի ուշ։ mRNA-ի դարբերակը COVAX-ը ընդունեց 2-3 ամիս առաջ, առաջին անգամ լալով։ Մենք իրենց հետ համաձայնություն արեցինք 500 միլիոն դոզ հասցնելու, բայց իրենք պատվորոշում արին 3 ամիս առաջ, որը արդյունքում 4-րդ վերջին 3 ամիսները աստարվա եւ քալ տարի առաջին անգամ լալով COVAX-ը ստանալու է թե Moderna-ի վակսինը եւ թե Pfizer-ի վակսինը։ Ինչ գրաբերի Հայաստանի, ես Հայաստանի ասել եմ եւ կարավարչուն ասել է, որ ես Հայաստանի արտաբարչական նախարարության հետ խոսել եմ անցյալ ապրիլ-մայիս, իրենց խրատ դալու, որ պետք է արդեն այդ ժամանակին բադվերներով կորձի մեջ մտնան, նույն ժամանակ COVAX-ը իրենց մոտեցել էր, իրենք եւ դեղյակը եւ որոշում արել են COVAX-ի ուղղությունով գնալ, որը ճիշտ որոշումն էր, որ բոլոր երկիրները ճնշումի դակ էին, որ միասնաբար աշխատեն, ոչ թե մեկ-մեկ գնան աստեղին անդրեն կնեն։ Հուսով եմ, որ եւ COVAX-ի միջոցով եւ հիմա կարելիությունը կա եւ մենք աշխատում ենք դրա վրա, որ միասնականների կառավարությունը նվերի միջոցով գարենա թե Հայաստանում, թե թերևս այս ռեժիոնում որոշ քանակով պատվաստ դրամատրել, որը վստահ եմ, եթե դա լինի, Moderna կամ Pfizer-ը լինելու։ Այդու վրա աշխատում ենք արդեն իսկ այս վերջին մի քանի օրերը, հուսով եմ, որ հարաճանա չդարակ Տերես ամսամիկանի շապատ տեսակ, որ իրենք արդեն իրենց մոդիկ երկիրների կամ շատ վատ վիճակի մեջ երկիրների արդեն ընդմիջեր են։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, եթե մենք ամփոփենք այսօրվա մեր քննարկումը եւ թույլ տանք նաեւ լրագրողները հարցեր ուղեն, ուզեի շնորհակալություն հայտնել բոլորիս անունից, ռեկտորատի եւ գիտական խորհրդի անունից, շնորհավորել կրկին ձեզ մեզ աջակցելու, պատվավոր դոկտոր ստանձնելու, որտեղ սա մի շարք պարտավորություններ է իրենց ներկայացնում։ Մենք գիտական մեծ աշխատանք ենք անում, պրոյեկտորը ձեզ հարց ուղեց հակամարմինների հետ, եւ ես այնը մենք կարողանում ենք այս պահին որոշել եւ մտել ենք այդ բազմակենտրոնանոց հետազոտության մեջ եւ կուզենք մաս կազմել, անշուշտ բժշկական համասարանը միջազգային համբավ ունի, այստեղ մեծ քանակությամբ արտասահմանցիներ են սովորում 33 երկրներից, իրանք էլ ներկա են այս պահին այստեղ մի մասը, եւ շատ մեծ ուշադրություն են դարձնում այն գործընթացներին գիտական, որը տեղի ունենում բժշկական համասարան։ Այնուամենայնիվ Հայաստանը մնում է դեռևս բաց հանրային ընկալումը այս հարցի, հասարակությունը կարծես թե դեռևս բազմաբևեր է այս հարցում, եւ կարծում եմ պետք է գիտական ամուր հիմքեր դնել, բացատրական աշխատանքներ տանել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կոլեկտիվ իմունիտետը ձևավորվելու է երկու ուղություններով, մեկը հիվանդանալու ճանապարհով, ինչպես հիմա դուք ֆիքսում եք, եւ երկրորդը պատվաստվելու, մինչեւ 70%, բայց այս ամենը կամ միանվագ պետք է արվի, կամ եթե ժամանակի մեջ ձգվի, պետք է անընդհատ կրկնվող լինի, նորից հիվանդանան, նորից պատվաստվեն, եւ սա մեր երկրի համար իհարկե լրջագույն խնդիրներ կառաջացնի, եւ տնտեսական, եւ առողջապահական։ Այնուամենայնիվ ես ուզում եմ, որ հաշվի առնեք հետեւյալը, երբ 20%-ով պատվաստվողների թիվը ավելանում է, չպատվաստվածների մեջ երկու անգամ նվազում է հնարավոր վտանգավոր ձևերը, այսինքն կոլեկտիվ իմունիտետը էլի զարգանում է այն քաղաքացիների հաշվին, որոնք կամ հիվանդացել են, կամ հասցրել են պատվաստվել։ Չպատվաստվածների
եւ պատվաստվածների տոկոսը տարբերվում է 98% հոսպիտալացվածների չպատվաստվածներն եղել 99.5% մահացած հիվանդների եղել են չպատվաստվածներ սա ծայրահեղ մտահոգի չէ որովհետեւ մենք գտնում ենք նպատակահարմար այլ ավելի լայն աշխատանքներ սկսել պատվաստման գործընթացի հետ եւ կարծում եմ այդ առումով ձեր այցը այսօր բժշկական համասարան եւ մասնավորապես զինվորիտուն շատ մեծ նշանակություն ունի եւ հանրության համար բազմաթիվ հարցերի պատասխան։ Եթե լրագրողները հարցեր ունեն, խնդրեմ։ Այս մասին հարցեր, ես մի հարց ունեմ, կապված մոդեռնային դինամիկայի հետ, ես գագնգալեմ, բայց վստահ չեմ, որ երրորդ պատվաստի պատվաստը կոնե պետք միրլա այն դարիքները հետո 65-ին տերևս հետո որոշումի իմը չէ, կարավարության որոշումն է, այդ հիվանդների մեջ, որ իմյուն սպրեշն եղած է տերևս քեմոթերապիով կամ իմյուն թերապիով, և դա ես կարծեմ լինելու է աշնանտացքին արդեն, Իսրայելի մեջ արդեն սկսել են, ինչպես տեսադեք, և բայց ադիկա իմ կարծիքն է, ոչ հույսս, ընդհանրապես հույսս դա չէ, հույսս դա որ երբեք պետք չունենանք, խնդիրը ան է, որ ներկա երաճան մեջ այդքան մարդիկ չեն պատվաստված, որ նույն այդ պատվաստները, որ օգտագործվելու են երրորդի համար, կարող են օգտագործել տարբեր երկրների մեջ, որ քոնե առողջապահական շրջանում զարգացմիտա։ Այդ որոշումը շատ բարդ որոշում է, որ ամեն երկիր իր հաշիվները առաջ է տնում և երկրորդական է սեպում աշխարի պատվաստացնելը, որ մեծ պրոբլեմ է և երևակայեցեք իպր ընկերություն, մոդեռնան, Pfizer-ը, մենք մեզ չենք սեպում իպր կառավարություն, ուրեմն այս որոշումները, որ կառավարական որոշումներ են, պետք է իրենք իրենց հետ համաձայնվին, մնում են մեր վրա, եթե տեսնակ Pfizer-ի ղեկավարը Ալբերտ Բուրլան շատ բաց ասել է, որ ես առանց ուզելու մենք դառնում ենք քաղաքական կորզիչ, դված որոշումները մեր վրա է մնում, որտեվ ուրիշներ տարբեր խաղերով որոշումները դանում են այս ուղղությամբ, այն ուղղությամբ, այս տեսակ national vaccine policy-ները շատ վտանգավոր կարող են լինել, որտեվ իրարու հետ ճշտամություն են առաջանում։ Գինը հատուկ գին կլինի։ Քինի մոդեռնան հակառակը որ չի հայտարարած fixed kin, Covaxi այդ այդ է 500 միլիոն դոլարը շատ ավելի արժան, շատ ավելի արժան, քան թե նույնիսկ Ամերիկայի եւ տարբեր երկրների, որովհետեւ մեր մոդալ այդ դվավորությունը կա, որ մեր բարդականությունն է որոշ ավելի աղքատեսենք երկրների, բախտատմամբ ուրիշ երկրների տարբեր կինով, եւ մենք նույն կիներով ենք աշխատում, քան թե Pfizer-ը այդ ուղղությամբ։ Գիտեք ինչ հետաքրքիր խնդիր է առաջանում իմ մոտ, որ ես այս նյութի վրա գխորիմ ավելի իբր բարեկորձությունով զբաղվող հայ և ընդհանրապես հայ, քան թե մոդեռնայի խորհրդի դնորենը։ Ինձ անգարելի է այս նյութը սեպել մոդեռնայի վերաբերյալ նյութ։ Ուրեմն ես անսամ աշխատում եմ Միացյալ Նահանգների կառավարության հետ, քոնե որ իրենց մի հասկանամ ինչ է իրենց թիրքը, առողջապահության նախարարության հետ խոսել եմ այս վիզիտի ընթացքին, որ կոորդացինենք, որև գիտեն, որ ես ճանաչում եմ ադամեն բոլոր Միացյալ Նահանգների մարդիկ, որ այս գործով զբաղվում են, որովհետև իրենց մեզ մեծ պատվաստ են անվերջ ուզում խոսակցություն կան, բայց ես չեմ կարող ասել, չեմ բերերեսվես, որ ասեն Հայաստանը տրեկոս և մնացած երկրները մոռացեք, այդ խնդրը իմ առջև զգա։ Ուրեմն պետք է աշխատենք ուրիշ ուղություններով, բայց դա անում ենք և հուսով եմ, որ շուտով կհաջողենք։ Մի քանի ամիս հետո կգարձեմ, որ ավելի, ասենք, բարեկորձական… Գիրոպե։
It's okay. We can be late. Գներեք մի նոր։ Գարցեմ, որ շուտով երկու ամիսների ընթացքին եւս կբացվի այլ ուղղություն, որը կարող են մարդիկ այսինքն դարբեր ընկերություններ ցեք բերել վակցին եւ նվիրել։ Երբ դա հնարավոր լինի, հիմա այդ օրենքը չկա, այսինքն իր օրենքով չի կարող ոչ ոք Pfizer-ը, Moderna-ն, J&J-ն բադված ցեք բերել, որ նվիրե ուրիշին։ Բոլորովին աբորինի է, դա մարդիկ չեն հասկանում։ Եթե զենք կնելու ես պամմն է, եթե ուզես զենք կնել, կառավարությունը պետք է ասի, որ իրավունք ունես կամ ոչ, այսինքն մեծ պատերազմի զենք է։ Ընդրեմ։ Այո։ Իմ գործկոս դարբերություններ կան, բայց ընդհանրապես այդ դարբերությունները պետք չէ պատճառտանան, որ մարդ չպատվաստվի, որովհետև ընդհանրապես բոլորն էլ ավելի լավ են չպատվաստվել են հաստատ։ Նույնիսկ վտանգներով, որ ես տեղյակ եմ, կարող եմ վտանգներ լինեմ, որ չեն որքանով քիչ դեղություն կա պատվաստի մասին, այդքանով չեմ կարող ասել, եթե վտանգներ կան, որոնց մասին մարդիկ չեն խոսել։ Բայց իմ հասկացածով ես քոնե միջազգային ընդունված WHO-ի կողմից եւ ամբավարտները իմ գործկոս շատ ավելի անվտանգ են, օգտակար են, քան թե վտանգավոր են։ Շատ մարդիկ այդ ուղի վարձակալական վախերն են պատկոտվել, լսելով բարձր դեպքը, որ հաստատն է, որ նրանք պետք է համոզեն, որ պատվաստվել ավելի ճիշտ է եւ անհրաժեշտ։ Որ ասեք, պատվաստ ընդհանրապես մարդիկ ընդունում են թեր կամ վիրապուժում առանց այդ փաստերի, որտեղ իրենց որոշումը իրենց բժիշկների վրա է։ Եթե իրենք չեն վստահելու իրենց բժիշկների, դա գրթության եւ մտածելակերպի կորձ է եւ պետք է անեն։ Դա մնա կառավարության վրա, թերևս եկեղեցին վրա, թերևս դարբեր մեծ կազմակերպություններու վրա, որոնք պետք է ընդհանրապես այդ խնդիրով զբաղվեն, չէ՞, եթե չէ, չգիտեմ ոնց է մարդիկ կարող են դունը մնալ հիվանդ, ո՞ն է հիվանդ չունով, ոչ մի այլ վիրուսով։ Ուրեմն այս վիրուսի բարական իմ գործկով ես մեջտեղ է բերում մեծ անվստահություն, որը մեր թե ասի է դիմեջ եւ դա բերքին մեջ կա ընդհանրապես, որը մի կողմ են արդյունքն է ինտերնետի, որտեղ այդ տեղեկությունը, որ մարդիկ ստանում են այսօր, բոլորովին շփոթում է իրենց եւ իրենք սեբում են մասնակել, առնելով այդ տեղեկությունը եւ անվստահություն գրտնելով ուրիշների։ Վտանգավոր է, գնալ դեզ ասեմ, այդ նույն վտանգը կարող արժանանալ փանակի հանդե, կարող են ասել մարդիկ, մեր փանակը շատ մտարբեր ոլորտներում ասնում խնդրեմը կա։ Եվս առողջապահության մեջ։ Ուրեմն առողջապահության զինվորները կարծեմ ընդհանրապես ոչ են։ Ձեր վրա է ասնիտը։ Եթե դուք չեք ընդունում, շատ դժվար է հիվանդների ասել դուք համոզել։ Եթե դուք ընդունում եք, նույն դրամբանությունը օգտագործեք, քան թե ովև է մեկ ուրիշ հիվանդության։ Ինչու աս վիրուսը դարբեր ուրիշ հիվանդությունների։ Ընդհանրապես աս վիրուսը դարբեր միակ մեկ ծևով։ Չգիտենք որքանով վտանգավոր է եւ կարող է դառնալ շատ ավելի վտանգավոր, փոքր դերություն ունի վտանգավոր ուժանը գնում, ոչ թե հարագողությամբ։ Վերջի հարց դեկա։ Հայաստանի հերանգարը հիմնված է այդ նյութերի հստակության եւ լուսման վրա եւ ներկայիս մեծ պայքար է գնում ադուղությամբ, թե կառավարության կողմեն տարբեր ուժերի եւ վտանգավոր վիճակի մեջ է գտնվում, եւ ամենամեծ վտանգը մեր ավակային հանդեպ է, ոչ միայն ներկային, որտեւ այդ բոլորը, որ ավակներ ունին աս սենյակի մեջ եւ մտահոգ են իրենց ավակների ավակայով, նախ եւ առաջ կուզեն հաստատել վրադաբական դառնալու է շատ ավելի վստահելի, շատ ավելի աբահով, որը գագնգալ է, որ այսօր լուծումներ գտնալու ենք։ Ուրեմն ներկա վիճակը մեզ բոլորին, ոև մեկ հայ, ոև մեկ անց, որ հայերու մասին լավ հարաբերություն ունի հայերու հետ, ասկում է եւ հուսով եմ, որ հաջորդ ամիսների ընթացքին կարող ենք հասնել մի տեղ, որը վրա հիմնված կարող ենք ադաբական զարգացնել եւ ավելի հաջողակ դառնալ։ Մոդեռնան եւ
չէ, հստակ ժամկետներ չկան, որովհետև դա որոշումն է կառավարության Հայաստանի եւ ուրիշ կառավարությունների, որով հետ պետք է իրենք կորցակցեն, որ մոդեռնայի վակցին բերեն։ Իրապես ես ասեմ, որ հաստատ հասկանակ, ովև է մեկ ուրիշ ծավ չկա, թե մոդեռնայի, թե վազնի, թե ովև է պատվաստ վճարելով քնել։ Եթե կարող երևակայեցեք մի բան, որ հասկանաք, իմ մոտ 20 տարբեր անգամ երկիրների ղեկավարներ զանգել են իմ սելֆոնից։ Իրենք ինձ չգիտեն, չգիտեմ ու դերեն սելֆոնի համար ստացել, բայց զանգել են։ Լա մեծ երկիրների եւ թակավորներ, ձեզ ասեմ, վերջի մի քանի ամսեր ընթացքին։ Բոլորն էլ առաջարկել են թե իրենց երկիրին պատվաստացնի, եւ թե իրենց նանիկի, թե իրենց շուտիներուն եւ այլն։ Երբեք ու երբեք չի եղել ովևէ մեկ արիտ դա անելու, որտեւ աբորինի է։ Աբորինի ծեւը որ գնաս, մնացած մարդոս վստահությունը կծնտի։ Ուրեմն այդ հարցին պատասխանը կառավարությունը, աշխարհի նախարարությունը պետք է դա, եւ մենք կորզակցում ենք, որ որքանով արագ կարող ենք անել դա անենք։ Ցինք եւ արեցինք։